Ողջույն բոլորին։ Այսօր ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ դիմահարդարվում շատ արագ, հիմա խանութ եմ գնում եւ քանի որ արդեն ամառ է, ցույց կտամ ամենաթեթև դիմահարդարման տարբերակներից մեկը։ Գնացինք, ես շատ եմ շտապում։ Այսօր արևը իմ օգտին է աշխատում եւ քանի որ ես արդեն ասացի, որ ուշանում եմ, պետք է շատ արագ դիմահարդարվել։ Ուրեմն, ես նախապես ամեն առավոտ դեմքս լվանալուց հետո օգտագործում եմ խոնավեսնող քսուկ եւ բալզամ։ Ես դա արդեն արել եմ, ուստի հիմա ոչինչ կարիք չկա անելու։ Բացի դրանից հոգերս լամինացիա է արած եւ կրկին ոչ մի կարիք չունեմ հարդարելու կամ ինչ-որ բան անելու։ Միայն սանրում եմ առավոտյան։ Եվ այսպես, ուրեմն, առաջին շերտը օգտագործում ենք կոլագեն տոնային քսուկ։ Բարակ շերտով, քանի որ շոգ է արդեն, պետք չի շատ ծանրաբեռնված մեյքափ անել։ Այսպես տանալքան քսելուց հետո օգտագործում ենք վարդագույն եւ գազարագույն երանգների դիմափոշի, երևի, չգիտեմ, դիմափոշի շատ քիչ։ Սա ընդամենը թարմություն տալու համար դեմքին։ Այսպես, շատ քիչ ենք անում, որպեսզի շատ ծանր չլինի մեր մակիաժը։ Այսպես։ Հաջորդ քայլը օգտագործում ենք իհարկե տուշ, նորից։ Առանց ստվերաներկի, ես ստվերաներկ չեմ անում։ Ահա, եւ պոմադայի փոխարեն ես օգտագործում եմ սովորական գլոս փայլ։ Փայլի տակից օգտագործում եմ կոնտուր, հիմա փորձեմ գտնեմ կոնտուրս։ Ահա, իմ ամենասիրելի կոնտուրը, Flormar-ի 231 համարի կոնտուրն եմ անում։ Եվ կոնտուրից հետո սովորական գլոս։ Անգույն գլոս։ Ահա եւ վերջ։ Հիմա ձեզ ցույց կտամ արդյունքը, տեսեք, քանի որ այստեղ արևը այդքան լավ չի երևում։ Տեսեք։ Հիմա դուրս գամ։ Դրսում ցույց տամ արևի լույսի տակ, որ տեսնեք։ Ահա։ Մենք օգտագործեցինք, հիմա կհաշվեմ, թե քանի պրոդուկտ, մոտավորապես 4։ Ամենաքիչ բազային 4 պրոդուկտներն օգտագործեցինք ամենօրյա արագ դիմահարդարման համար։ Ահա եւ այն պրոդուկտները, որոնք օգտագործեցի, դիմահարդարման պարագաները, որոնք օգտագործեցի։ Տուշ, կոնտուր, դիմափոշի, դանալկա ու փայլ, այսինքն 5 հատ, 5 բազային դիմահարդարման պարագա, եւ ես կարող եմ ինձ թույլ տալ խնամված տանից դուրս գալ։ Իսկ ինչ վերաբերվում է վարսերին, կարող եք խոպոպներ անել, սա իմ բնական խոպոպներն են, պարզապես թրջում եմ, որպեսզի մի քիչ թարմ տեսք ստանան։ Դուք կարող եք խոպոպներ անել ավելի թարմ ամառային տեսք ստանալու համար։ Իսկ եթե ձեր վարսերը ուղիղ են, կարծում եմ, որ հիանալի է պարզապես լողանալ, խնամել մազերը եւ տանից դուրս գալ։ Ահա եւ վերջ, ամառային թարմ մեյքափ եւ առհասարակ ամառային թարմ խնամք ձեզ համար։ Եթե ձեզ դուր եկավ, խնդրում եմ դրեք լայք եւ ի դեպ կարող եք կրկնել նույն դիմահարդարումը ինձ նշել Instagram-ում, ես ձեզ կտեղադրեմ իմ Instagram-ի story-ում։ Շնորհակալ եմ դիտելու համար։ Հա, մոռացա ասեմ։ Բաժանորդագրվեք։ Կարող եք ընտրել վարսերի նաեւ հարդարման հետևյալ տարբերակը, նորից խոպոպները կապել, բարձել, բավականին մոդայիկ է։ Ահա այսպես, այս լուքով գնում եմ հացի, դեպ մեր տանը վերանալուքում է, պես որ մի զարմացեք։